Տարբերակն այն է, որ սահմանադրական նորմը, տեսեք, մենք ունենք սահմանադրական իրավունք, մենք նկատի ունեմ 1/4 պատգամավորներս, ըստ էության այն ժամանակ, մենք կռիվ ենք տվել, որ այս իրավունքը տրվի խմբակցությանը, չեն տվել հանրապետականներ, ասել են չէ 1/4, որ դու գնաս, խնդրես, զորով ստորագրություն հավաքես, որտեղ ոչ մի խմբակցություն 1/4 ընդդիմադիր չի ունեցել երբեք, մի քանի խմբակցության ձայն է դա, որ կարողանաս դա անել. Բայց մնացել այդ նորմը ոնց կա այդպես, հիմա այդ նորմը կիրառել ենք, լավից վատից կիրառել ենք, ստեղծվել են քնի չանձնաժողովներ, հիմա գիտեք, կա ապրիլյան, կա ջրօգտագործողների իրավունքների խնդիրների հետ կապված, կա մետաղական հանքերի ուսումնասիրման քնի չանձնաժողով, այսինքն լավից վատից նորմը կիրառվել է և գործում է, բայց այս պարագայում, երբ որ իրենք կոնկրետ քաղաքական խնդիր ունեն, Եվ հայտարարում են, որ ես ցիտեցի, որ հանկարծ չմեկնաբանեք քաղաքական կամք չկա։ Դի ստեղծվել անձնաժողովը, կտենաք, ստեղծվել այվ քաղաքական կամք կա, դեկտեմբերի 5-ին։ Մեկ է հունվարի 20-ին գալիս են, ասում են, որ բա, վայ, գիտեք, սահմանադրական լիազորությունների, մենք այո, կա կամք, բայց սահմանադրական լիազորությունները հանկարծ չանցնի խորհրդարանը։ Ուրեմն ես մի բան ասեմ, որ վաղը մյուս օրը հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովը գազի գինը բարձրացնի, հայտը բավարարի գազի գինը բարձրացնի, անկախ մարմին է հանձնաժողովը, խորհրդարան է, որպես առաջնային մանդատ ունեցող երկրի միակ մարմին, միակ, չկա ուրիշ մարմին, չի կարող քնի հանձնաժողովը ստեղծել, տեսնեն, կարող է հանրային ծառայությունների կարգավորման հանձնաժողովը գործարքի մեջ է գազամատակարող ընկերության հետ և այդ իսկ պատճառով գինը բարձրացրել է։ Ըստ այսօրվա իշխանության մեկնաբանությունների, որը բնականաբար տավտալոգիա է և զրո է, իրավական զրո է, իրավական մերկություն է, իրավական սնանք մտքի արգասիքներ է դա, չի կարող ստեղծել ուրեմն։ Այսինքն խորհրդարանը ունի երկու հատ ատամ ունի, մնացած բերանը դատարկ է խորհրդարանը, անատամ մարմին է, այդ երկու ատամն այսօր ջարդեցին իրան։ Բայց ինչու՞ն էլի կասեք։ Ինչու՞ն հետևյալն է, երևի թե Հայկ Մարությանը խնդրել է, ասել է տղեկ եւ աղջիկներ, պրոբլեմներ ունեմ ախպեր, որ ես անձնաժողովը ստեղծեց, ես պրոբլեմ եմ ունենալու, աջակցեք, մի թիմ չենք բա, տենց լալահարաշ դեմքով, ու իշխանությունն էլ ասել է, դու պրոբլեմ չունես, հեսա կտապալենք ախպեր, մի հատ քննարկենք, ոչ կարող տապալենք, չգնանք այդ նիստերին, բան ասեն չէ, դե ստեղծվի, չգնանք, ծիրուն չի, իրանք այդ մնացածով կաշխատեն, լավ չի լինի, եկեք վաբշե նենց անենք, չստեղծվի, չձևավորվի կազմը, չստեղծվել, ես նկատում չձևավորվել, անձնաժողովը ստեղծված է իրավունքի ուժով, և տապալել են, այսինքն կոռուպցիոն գործակների վերաբերյալ բոլոր հայտարություններն ու կասկածները իրենք երկուսով խորհրդանական մեծամասնությունը Երևանի ավականին քաղաքապետի գլխավորությամբ արմատավորեցին,